Անշարժգույքի համաշխարհային շուկան վերջին տարիներին բավականին անփոփոխ է։ Ձեզ ենք ներկայացնում ամենաշքեղ եւ ամենաթանկարժեք բնակարանների տասնյակը։ Բնակարանը գտնվում է Իտալիայում, Ռոմում, 617 քառակուսի մետր է։ 9-րդ հորիզոնականում գտնվող այս բնակարանը գտնվում է Դուբայում, 208 քառակուսի մետր է, արժեքը 7.2 միլիոն եվրո։ 8-րդ հորիզոնական Penthouse 400 քառակուսի մետր է, գտնվում է Ժնևում, Շվեյցարիայում, արժեքը 12.7 միլիոն եվրո է։ 7-րդ հորիզոնականում հայտնված 1 սենյակ ունեց բնակարանը 100 քառակուսի մետր է, Տոկիոյում է գտնվում, արժեքը 12.7 միլիոն եվրո։ 6-րդ հորիզոնական բնակարանը 750 քառակուսի մետր է, գտնվում է Փարիզում, արժեքը 23 միլիոն եվրո է։ 5-րդ հորիզոնականում գտնվող բնակարանը 650 քառակուսի մետր է, գտնվում է Չինաստանում, Հոնգ Կոնգում, արժեքը 36 միլիոն եվրո։ 4-րդ հորիզոնականում գտնվող Penthouse-ը 1000 քառակուսի մետր է, գտնվում է Նյու Յորքում, արժեքը 77 միլիոն եվրո։ 3-րդ հորիզոնականում հայտնված բնակարանը 1200 քառակուսի մետր է, գտնվում է Նյու Յորքում, արժեքը 83 միլիոն եվրո։ 2-րդ հորիզոնականում գտնվող Penthouse-ը 1600 քառակուսի մետր է, գտնվում է Մեծ Բրիտանիայում, Լոնդոնում, արժեքը 150 միլիոն եվրո։ Եվ առաջին հորիզոնականում գտնվող Penthouse-ը 3300 քառակուսի մետր է, Մոնակոյում է գտնվում, արժեքը 300 միլիոն եվրո է։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին եւ ամենաթեժ լուրերից։